աշխարհ չի եկած միայն հաճելի ըլլալու համար։ Գինը եկած է իր խելքը, մտային, փարոյական եւ ֆիզիկական հատկությունները զարգացնելու համար։ Ինձիկին հարկող բոլոր գիներու իդեալը միան հաճելի ըլլալը պետք չէ ըլլա, այլ երկրի վրա կորձում փարերար դար մթարնալը։ Դու խելացի ես, հոգով ու մարմնով առողջ, եւ դու պատկանում ես մի ժողովրդի, որը քանակապես փոքր լինելով հանդերձ մեծ է մակարումներով, հույսերով, դու գոչված ես մասնակցելու նրա պայքարին, նրա իրականացման կորձին, քո ժողովրդի եւ քո ձգման փերումով դու գոչված ես մեծ թեր խաղալու քո երկրում, որտեղ հարկավոր է ոչ միայն աշխատել, այլև գազագերբել կյանքը, նույնիսկ ստեղծել այն կարելի է պատկերացնել ավելի հետաքրքրական ու գեղեցիկ ասպարեզ։ Այսպես է Զաբելի Եսայան։ Եվ այսպես մեր ունենք հյուրմը, որ թեև իր հայրաքրաքին հրաշալի Զաբելի Եսայանը այսպես է մեր հայկնոջ համար, մեր շատ սիրելի Ռոզալինը թեև գտնվի Կիպրոս, սակայն այդ պայքարին, այդ իշխերու իրականացման համար գաշխատի ամեն օր, ամեն վայրկյան եւ ամեն րոպե Կիպրոսի մեջ, որովհետեւ հայ գինը եւ նամանավանդ գինը ունենա իր ցայնը, ունենա իր ուժը, ոչ թե մրցելու համար այլ մարդոց հետ, պարզապես միանալու անոր եւ որովհետեւ ավելի զորավոր եւ հզոր լանք որպես ազգ։ Բարև Ռոզալին, ինչպես է մեր շատ սիրելի հյուրը այսօր։ Բարև Նատալի, շատ շնորհակալ եմ, որ այսօր ինձ հոսքանչած ես։ Թուն եւ այդ փուփենին ամեն խումբը մանավանդ Գարոյ եւ Արազին։ Շատ ուրախ եմ, որ հոսեմ ցեզի հետ այսօր։ Շատ լավ է, մերսի։ Մենք շատ ուրախ ենք, որ մեր հետ ես Ռոզալի, վստահ որ բոլոր անոնք, որ մեզի գտիդեն Կիպրոսեն, գիտեն, որ Ռոզալի Գորգորյանը շատ սիրելի ազնիվ եւ շատ ակտիվ աբայգած է Կիպրոս հիմա քաղաքական կետնի վրա ավելի աշխատելու, ավելի առաջ գալու եւ հաջողելու, այլ միևնույն ադեն բարձրացնելու բոլորին ցայները, որոնք կարող չեն խոսել իրենց։ Ուրեմն, պիտի խոսենք այսօր Ռոզալի, քիչ ամեն ինչ են եւ անշուշտ բարեբիսեմ բոլոր մեր այգբենի ընտանիքին, որ մեր հետն են եւ անշուշտ մենք ծեր ցայնին, մենք ծեր քաչալերանքին, մենք ծեր սկացումներուն, միտքերուն եւ արտահայտություններուն գարիք ունենք, որտեւ այլևս այգբենը չի գնալանշուշտ հոլորեք դինամիկությունը մենք զորավոր միասին եւ անշուշտ որ Ռոզալի շատ մեծ հույս ունենք։ Քուվրա բարդ ես որովհետեւ այսօր գխոսքոր գնոճը մասին որ արտիստի ասած տարեկան այո եւ դու մի ունեցան շատ տիվիս հայեր պես դուսապը Բելերյանը, Գուրգինյանը, Զաբելյանը, Վագավակյանը, որ 1940 թվականներին սկսած են եւ այսօր այդ դերերս սպիսկի մեջ որպես ցույց որ Հայաստան, Արցախ, Սպիրկ մենք զորավոր ենք որպեսքին։ Որքան զորավոր կսկացին որպես աղջիկ, գինչը սերկես տարեկան։ Սերկեսի կամ աղջիկ։ I mean, I get them. Երբ անանցել որ բարերին ասարնոսի որովհետև մենք հայ հասարակության 16 չենք տարա այդ պրոգրամը Armenian Coffee with Natalie մենք գարհայդիկ մեր հայկական սկացումները մեր հայրենասիրությունը regardless the way that we express just feel free relax everyone is here with you for you and we cheer everyone and we cheer you and we are so proud of you մենք շատ ուրախ ենք քեզնով եւ շատ հպարտ ենք քեզնով ուրեմն Ռոզալի ինչ կլվատ ինչպես կրնաս սպասադրել մեզ ավելի քուբատնությունը ինչպես կրնանք ասել որ որոշեց Ռոզալին որ մարտնցավ արդյունքով վաղը սկսի մեզ քաղաքական
Ketni vra xħad iranak pamierab. I think mer historien hamar gesorvein kiev mist I think betjer haskenaing vor haien kiev int antaze mer en dani knere jev anor ham porain diasporaing hima all over the world. Jev mist atang metches pamme geskai Betge Pamma I think I was uneasy. Niet raviskatsu, niet wiskapasa, is urachiskatsu, chirainiskatsu, hey, Pamma, weet je, gehosigor voices in your head. But I think as amen panavoras kesa skal as hayutenen ye garde I think Mr. Abril Sancho Sinamar the surveying, I think we used to celebrate, like not celebrate, but we used to kidain vortab garevore yev hosil im zanofishet gam im esmais met sabaiset yev ammenan kam vor anbat missionere gele say ala veli ammen ashkhar ammen gomera yev mis masse vor gibros gabring vor gibros noren I think baderazm antade yev dagavin as baderazmen Gaste Vigor wurde Gibroso of what there I think in Gesvade, north of South Cyprus. Uremen Noren I think in Aspana uning mechernis for betke ammenor menk zoravor lang for to live safety. Ayo. Abahob. Hedo yes ebort broadcasti politics per A level. Ore political science usamitsar, kagantian dure. Ayo, high school. So nach urari political science usamitsar. So just to clarify, politics a high school in Mecheri or A level. Urban high school in Mechuni pagin ma ondere. Organas kagantian usanil. Ayo. Oreman honderenet kesa veli sorvil politics in Amariev Euroscoline het vor programmene vor Strasbourg gedani kezi yev hon debates kene yev it's like a program yev Asi miasin khosaksutun debate vor voshte miasin gishagagrad ikisve nisahayna orsa shagradel apeskse boch irarohet Cenk Viger irarohet, Cenk Viger irardı. I think glusapan vin. Mezin yuter devin, yev debate betkelenk, yev martik kain amen asharen, yev rhetorical, I think, right? Maybe a case mer devin, yev seen okay, now debate about it. Yev teams unig, yev nitayadora. Siga şartlar darine raratı dasnemet darekani. Vista aygagan pamaratis, vista. Nu direct kudan tun güzel desesi direct kudan environment in amar pamagar yev urish taner vor ein zamanak devade imedi Python deren yes es gesa skal vor okay garnank parlamenti में जाने skatsume vorari sad darter pamnes hedo yes kati usaneta London so economics yev finance ayo clear Yev hedo master's in energy trade and finance. So as amena oknetin vi baraber geopolitical yev economical gormera haskenam yev miasin amenin. Hedo yes Bloomberg arachin Korberger yev I think in the Amar was the hard news and politics amenin. I think Mega it's an American company. Yev aveli Daytowni financial data is also news channel. So aveli financial berane. Mike Bloomberg, he was the mayor of New York, aveli political nevadze.
շարունակեն քաղաքական եւ economics or business-wise. Unfortunately, it boils down to power and money. So I think ministr very important. Քեզ ո՞ր է կարևոր, power-ը ավելի կարևոր չէ նմանին։ Nay, House of Cards decidem, over decidem. Like modem norem seri decidem. At one point the sun were I think power is more prestigious even if you don't have money in the sense for power շատ ավելի արժեք ունի եւ շատ ավելի ուժ ունի քան ռամը. Okay. Martikan where they exploit their power, not for that. You know, love the power and Karenas to influence in a positive way. What causes this Okay, power Ինչ է քեզ համար power-ը? Ինչպես կդեսնես power-ը, power-ը դվին ցերկը։ Ինչ կնի։ Հիմա որովհետեւ շատեր չեն գիտեր, Ռուսաստանին արդի 28 տարեկան է։ Շատեր որ ուրիշ արգածախնդություններ գաբրին որ սխալ չի անշուշտ, եւ մենք վարդի բոլոր մեր հայ աղջիկներով, մեր բոլոր հայերով ամեն այդերը, բայց այս ջուղը որտուն բռնեցիր ուսումը Kunabadagagedere tirachները ցանկի մեջ tirachները սելով, այսինքն your goals, to attain your goals, as բոլորը գաբ ունին շատ ամեն ինչ քաղաքականության հետ, եւ քաղաքականությունը power է, չէ՞, ուժ է։ Ասենք as ուժը բերին եւ որպես փոքրիկ մանուկը կամ ասենք քիր գտնվին։ Ինչ կնես առաջին քայլը որ կառնես, ինչ կնես այդ power-ով, այդ ուժով։ Ինչ կուզես անել։ Okay, for them շատ հարցումներ հարցի Ես բացատրեցի որ ավելի որովհետեւ հայերենով ավելի գարենանք to simplify the idea before giving it to the audience at the same time because me and you at the same time we have the audience տանիք մեր հետ so եթե power-ը քեզի դրվի the first part was like some kind of intro let's say the power ուժը քեզի դրվեցա Եվ ունիսիմա ուժը, որտեղսի որ power is շատ ավելի կարևոր դրամ է։ Ինչ բան մգա որ գսկաս առաջին բանը պետք է գրնալ ոզալին փոխել Գիբրոսի մեջ։ Ինչը քեզ գմդաուք է որ եւ այդ power-ը գրնալ ու ձերակ մդաուկությունդ։ Ավելի եթե գրնայի հասկանալ ինչ են խնդիրները Գիբրոսի մեջ նախ շատ բաներ են Բայց որովհետև ամեն ինչ չեմ գրնալ լուծել եւ I think վիդի փորձեմ բայց Երբ որ ասենք փորձենք ինչ բաները կմտահոգե չասենք ինչ կրնաս փորձել ինչը կմտահոգե քեզի քաղաքական կետնի վրա Գիբրոսի մեջ բաներ որ գլան գորասին որ մտահոգ գտեսնես որ եւ չես կնա որ բաներ որտեղ power-ը դերցերքը չէ Ես քիչ մը դարձեր վիդի բարձխանեմ ասիրա եւ որ Ինչպես որ գուզես այդպես պատասխանեմ որ ես հարցումը կհարցնեմ պատասխանը պետք է արդեն դարբերել լավ որ հաջելի եւ հետաքրական լավ մեր տիդոներուն եւ մեզիան Եվ որ ես Գիբրոս կուզեյքալ որ 2018-ին է որ by the way արաբ չիվերցանցա ուսադես որ երբ որ 2018-ին ես եկա as political party որ հետո մտածեմ որ դիպան է political party անունը որնես It's the Democratic Front in English but Democratic Paradox in Greek Եվ 2018-ին որ եկա it got created եւ մեծը մտա in the governing committee so սկսա գամած ավելի խառնվիմ with different matters եւ At the same time, Armenian National Committee Metamada. So, Haigagan Gomen Desa Urish Paner, what typically I has from the Greek, like Cypriot politics. Pait Yepor Yetiega has Katabor Shatmatik in Narikas Chenuzer Goriet, Kalvor of Hedev Gam opportunity never Turso in Chigan Gibrosin. Gibrosimich Gam Amende Ashkari Brasing and Kalkagan Kitty. Gardem Gibrosimich, I think, for example, yes, Bloomberg Katiev, I went to the financial company, I've had Kidemor Naivon, Chat
բաներն էլ եւ ես Կիպրոս եկա եւ շատ բաներ կան որ մարդոց ես գտանին first of all բզդիկ դերում ենք so the market բզդի է okay եւ Թրամը որ գնա դրվիլ բզդիկներուն այսինքն որչափ գնան վճարել any company կարդեմ մեկ հատ հանգա like a ceiling որովհետեւ market-ն բզդիկ է so ասիգա ուրիշ խնդիրներ կփերը որովհետեւ եթե այսինքն չիմդադենք ինչ տեսակ կրնանք աս մարդոց ետ փերել եւ օգտագործել մեր էկոնոմիի մեջ որտեղ շատ մարդիկ ունին որ ուսանած են թուրքով եւ աշխատած են թուրքը եւ չեն կարող եւ աս ուրիշ խնդիրներ կան որ այսինքն գուքան որ եւ չեն գնալ որ դումը դահուարնեն so they're renting Ուրեմն դուքան որ գուզեն որ ծախու դուն արել քնեն դուն եւ չեն գնալ so rent prices-ն ավեր գեցան որ եւ usually ասում որ ես գուքան գուզեն ընտանիք մնել եթե ընտանիքը գուզես կորնել դուն չես կնալ որ անել ծրամը I think it's not enough so շատ մարդիկ աս բանը ունին որ okay ինչու է Կիպրոս կամ Կիպրոսը շատ ավոր դերում է բայց գարդեն որ շատ բաներ պետք է լան որ you know to attract ամեն մարդիկ որպեսզի կարենան թիմասերու կաչարել ուրեմն այսինքն գարդես որ մտահոգությունները մեկն է որ Չի երգիրը, որպեսզի ավելի ունենակ բնակչություն նամանավանդ հայեր, որ կարենան Կիպրոս գալ, եթե ուրիշ սպիրտի, ուրիշ մեկերնի մեջ լավ չէ, կարող չեն դու քնել, կարողությունը չունին եւ պետք է վարձեն։ Պատճառը ինչ է, այսինքն որովհետեւ Թրամը քիչ կդրվի կորձավորներու։ Երբ որ Լոնդոն էի, շատ it was common որ bonus տան, okay, at every end of the year. Եվ ան բոնուսով շատ մարդիկ դախու գարնեին like 5 տարի հետո բոնուս արնել են հետո they had enough for դում մարնեն հոստեղը as concept-ը շատ չկա եւ I think like disposable income-ը որ գմլա որ քեզի it's not enough for saving it առաջին իբր առաջին կորձ ուրեմն շատեր as spiral-ին մեջը գմտնան գենեն So to answer your question որ հարցուցած էր ինձ եթե power ունենային ինչ պիտի ունենային ախպիտի փորձեի ավելի երդասարդ ժողովուրդ բերել Կիպրոս որովհետև շատ I think they're all very educated եւ թուրքը գնան գոր եւ ասիգա գործվի գոր եւ բիդիուդեի focus on it like to find ways որ իրենց ետ բերենք եւ գարենանք ավելի love dermesnel with new ideas, new people, եւ մարդիկ որ թուրքը աշխատած են եւ գրնան ավելի multicultural mentality մը բերեն Կիպրոսի մեջ։ Եվ ասիա դարձեմ Կիպրոսին ավելի առաջ պիտի դանի, որովհետեւ եթե առնեմ նյութեր like for example corruption, okay, որ it's a big thing հոստեղը հիմա ամեն մարդ passport-ներուն համար խոսի որտեւ passport-ներ գծախեն գոր for real estate Եվ շատ scandal դիալան մեջ են։ Եթե we have the right to passport գծախեն գոր real estate, so 2 միլիոնով գրնայր passport առնել գիբրագան։ Թրամ գուդաս եւ passport գարնես։ Բայց որովհետեւ պետք ունեի թրամը, որտեւ 2013-ին հետո որտեւ Կիպրոսը financial crisis ունեցավ շատ քեշ։ Պետք ունեի անթրամը եւ շատ սխալ I think procedure-ները դիստ չեղան։ Այսինքն ծևը որ դրվի որ մարտոս ինչու համար հիմա գեցած են որտեղ անդամներ սկանդալ եղավ որ գեցին այս պրոգրամը գեցին որ Թրամը գծախին որ passport-ը ինչ այսինքն ամեն մարդու գծախին որ ժակոզերու Սեմքիդեր օֆիդարը բայց Ալջազիրան թերի թուրս հանեց որ մեկը եկած էր Կիպրոս եւ he was basically like dirty money I think legit Trump I think the president of the parliament Panganer like he was okay with it everyone this is Cyprus lawyer this is Cyprus I think in Tebiturs redil եղած որովհետեւ շայդարակված էր այսինքն այն քաղաքականությունը որ գվարեր որովհետեւ Թրամով դա անցնակի ռեժիսորական passport Savali of Khaidaravili Palmer, I think. If power is important, yet ask power be octacordes, then forget about it. You're not worth the power. So
Եթե ճիշտ ձևով power-ը օգտագործենք, Գիբրոսը շատ լավ դերում է դիլար, շատ թրամբի դիկար, ճիշտ թրամբի դիկար, պիտի գրնայինք on real estate թրամը reinvest-ն ուրիշ բաներ շնել, ոչ ամենգոմ towers գլեցնենք Ատրան որ դեղեք ուկավոր Թուրքեն, so as ամեն passport-ը Ատրան որ Թուրքեն ուկավոր ինչի գարձեր որ ասկան որ economics գիտես եւ գիտեմ վստահ եմ որ շատ լավ գիտես ինչ կսես կոր եւ սերդած ես որ հասած ես as մագարտագին որ մտահոգությունները գիբրասիներուն ու սերունդու վրա արած ես ու փոքր տարիքիդ Ռոզալին ուրեմն հարցումս որ ինչի գրնայի գարազես որ գրնակ կորցածել աթրամը փոխանակ աստակիրներ դարու ուրիշներու Քեզի ասեմ ասամեն ծրամը որ գուկարգոր Գիբրոս գրնար օգտագործվել for example որ մեկած օրինակի համար որ to have a company and to create jobs for example մեկած I think ունինք ընկերություններ քան կորձերը ստեծ եւ տրանգ հայտացիա եւ ապահովեն ընտանիքներ Economic դամ ասամեն developer-ները որ արազեն աստրամը գրնային քան թե ուրիշ towers-ն գրնային ուրիշ բաներն որ Գիբրոսի մեջ չգան for example I don't know a better stadium or like for an athletic stadium or այո գրնար ուրիշ բաներու համար կորզածվիր ավելի culture ունենան cost I don't know like to have better technology ոչ ամենգոմ real estate լեցվեցավ եւ մինակ ասփանը գնենք որ եւ ասանք կմտածենք որ ամեն ինչին համար եւ ինչպես որ մինչեւ հիմա որ աբրադեմ my comment is որ ինչ որ գնենք որ it's not long term ինչ որ գնենք որ short sighted եւ եթե չաշխատիր որնե եթե քանքոր 10 տարի որ նորեն շնենք ինչ որ աբրադենք so գարդեմ որ եթե ավելի նոր մարդիկ կանն է as I think in Gibrosi մեջ որ թուրքը մնացած են I want to believe որ ավելի քիչ ասփանը պիտի լավ որովհետեւ ուրիշ բաներ աբրադեն ուրիշ cultures դեսադեն ուրիշ դեսակ կմտածեն որ so մեկ միտին հետ ամեն բանը like it's interesting այո Այ հանկույց։ Մենք ասենք ապդեքշներ գաբունեցող որտեղ առաջ անգամն է աս պրոգրամը կորցածենք որ սակայն գիտենք որ բոլոր ուրախ եք որ մեր հետ միացած նախ hello-ի դեսեմ բոլոր մեր ցիդողներուն անշուշտ որ ծեր պատասխաններուն hello բի պատասխանենք հարցումներուն մի պատասխանենք եւ շատ thank you որ Clubhouse-ի մեր հայերը մեզի միացան այսօր որ երեք հետերնին էի հետս այսօր Նարին է Գալեչյան հայ Նատալի hello Նարին from Clubhouse ամորքիտ Clubhouse հայերը group մրացել եւ այսօր երբ որ երեք գունեսի որ Ռոզալին մեր հետն է եւ քաղաքականության մեջ մտած շատ զորավոր եւ շատ ինչպես ասեմ համար գամքիդեր իդեալ աղջիկ մնե Clubhouse-ի բոլոր մեր հայ բարեկամները Հայաստանի որ իրենց Clubhouse-ին ճաշնան այսօր մեր հետ են Արա Արաքիլյան Էդերնիսե Նարին եւ Ներսես Հայ Նատալի Գարո Բարյան Նորեն Clubhouse-ն hello Գարո Ժան Արսլանյան hello all Սուրիային գներեք որ իքոգնեգոր բայց Assyrianerու եւ genocide-ի մասին Armenians are all in that genocide yes Ճիշտ է, այդ մեկը մենք գիտենք եւ այդ մասին արդյունքում մեր մտահոգությունը եւ ցավն է։ Մեզ մեծ բաժիմն է, որ մենք ամենտեղ գտանիք Ժան Արսլյան։ Ինչպես կսեն, it's a baggage. We cannot let it go. Even as a life coach, yes, I cannot let it go. Շարունակելով գսե Անահիտ Բաբայան, hello from Clubhouse people. Hello, Clubhouse մեր հետն է, Armenians from Clubhouse. Անահիտ, hello. Clubhouse ամեն support կներ որ այփուպենին Ռոզալինի չէ ինձ գնեք որ support հիմա շատ so Հասմիկ Էջուրյան Մաբել Նահիգյան Բայրակտարյան Ջակ Բակչեջյան եւ Դիկրան Գիրագոսյան Գրեգորի Կոնյալյան եթե ունի ովևէ հարցումներ ովևէ Դեր որում մասին գուզեք որ խոսենք Ռոզալինին հետ անշուշտ որ
մեզի լավ գրնակ միանալ եւ մեր թիմը այփուպելի նման գարոն եւ արազը մեր հետն են directly Գիբրոսեն որբեսի ամեն հարցումներուն գարենակ պատասխանել Avo Գագիչյան Չոլակյան Ադուրյան Դիկրան Գիրագոսյան Վարդան Գաբրիել Փադարյան հուսամանումը չեմ մոռնալ Ջակ Բաքշեջյանը սինք եւ Հասմիկ Էջուրյան Հակոբ Դավիթյան Մարի Դիկրանյան Թալի Խաչիկյան Տակուհի Բզդիկյան Կոնտու is watching եւ Գուրգեն Պետրոսյան արդյոք Հյուսիսային Գիբրոսի գիբրական օկտի լուծումը օգտակար կլինի Արցախի հագամարտության ուրեմն մենք հարցեգոր որ արդյոք եթե Հյուսիսային Գիբրոսը solve-ն է իր խնդիրները Adiga gernat sevov օգտակար ըլա եւ support ըլա Արցախի հարցին աբակային Sorry, բարձր հասկանամ եթե ճիշտ հասկացա հարցումը եթե գիբրական խնդրը թուրքերուն հետ ավելի լավ դիենե Արցախին խնդրը Գուրգեն ավելի գրնաս փասադրել հարցը ուրեմն հագամարտության մասին գսեք որ այո գսեք որ ինքը Հյուսիսային Գիբրոսը Ուրեմն երբ որ գրնա օգտակար լալ երբ որ հարցը լուծի գրնա օգտակար բայց ես չմենք չհասկացանք Գուրգեն թե ինչ ծավով այսինքն օգտակար գլա այսինքն որբեսի թրքական հարցը փորովին լուծվի եւ գարավարական թրքական պատմությունը բոլորովին անկում առնի եւ գտնվի ուրիշ բոլորակի վրա չեն կնարգոր քիչ հասկանալ հասադրե ինքը ճիշտ կբացադրես կորտուն Գուրգեն բայց մենք չենք կնարգոր հասկանալ Գրնամ բանասխանել եւ եթե չբանասխանել Ես փամը որ կբացադրեմ ով որ հարցնի ասխանը ինձի Գիբրոսը geographically ուր որ է Գրնար ամենը multicultural դեղը լա աշխարհի վրա որովհետեւ Թուրքիան ունենք վրանի like on top of us ունենք the Middle East, Teddoning Africa, Europe, like just mestering. Yev garden war shad okay, sakhalner yegaden yev asqatutyan met peraden Gibrose. Yes, videozei as hartsa lutzi, vorofedev garden war mezi shad yet gdanigor economically as well, vorofedev Yebor mega madadevor Gibros pidi cover to invest for this aratra pointing where many snoren interlinked Yerbuan can be madadevor they were politically unstable. Kagan ketnivra hastat ketnivra hastat chunikimera. Ինչ է պատճառը ուրեմն ադոր փունսիր իր աշխարհակրական դեղը որտեղ Թուրքիան վերն է մեջտեղի միջաս Middle East-ը գա ճիշտ է ադորամար Ես գիտեմ որ պիտի գտնային եթե ավելի open minded like I think մեր հույն գիբրական գոմը եւ ասանք շատ patriotic ավելի հայրենասիրական ծավալ մոդենան հարցերուն Ոչ հայերուն համար չեմ Patriotic հայերունը չի հայրենասիրական it's any country Okay So ես կգարդեմ որ պիտի գրնայինք շատ աղվոր դեղմը լալ եւ multicultural եւ պիտի գրնայինք այսինքն այո հարցեր ավելի լավ լուծենք թե Հայաստանի մեջ եւ Արցախին հետ եւ Ադրբեջան եւ ամեն ինչ ավելի negotiating power շատ ավելի զորավոր պիտի լար մեր կողմեն հիմա բայց որովհետեւ As problemները կան եւ մեր problemները կան ինչ որ ասենք շատ ուշադիր պետք է լանք եւ որ բادرազմը գլարվոր Արցախի մեջ որտեղ ֆենզով Արցախը խոսքի բրոսալ ունենք գհիսեմ որ ամեն news channel-ները թերադենք եւ հոն խոսեցանք ինչ կլավոր Արցախի մեջ եւ կփորձենք որ փաթադրել ամենուն ինչ կլավոր որտեղ գիբրացիները գվախնային որ ճիշտ Փուն բաները ասեն եւ Նագորնո-Ղարաբաղ գսեին որքան թե Արցախ ասեն So շատ դարօրինակ գացության մեջ է Գիբրոսը եւ այո եթե մենք լավ լայնքն իրեն թե պիտի գրնայինք ավելի օգնել Հայաստանին հիմա չենք կնար շատ բաներ անել
Բայց շատ կարևոր գետ մսի, որտեղ Գարոն աստեղ գսե որ մեզ հալո հալո Գարոն գսե որ չեմ գարձե ուրը կնաց հարցումը ներողություն գփորձեմ որ գսե Andreas ներողություն Andreas Eddie Hindoyan Gurgen I doubt it will benefit Artsakh in any way Andreas I say hello to you thank you so much for being a part of our show and being one of a member in IPUPEN, and I think the way that she is explaining everything, it gives optimism and it gives perseverance and resilience. And we don't know how much we can do. We don't have a magic wand, but each of us, we are magic wands with our persistence and strength. And we should be optimistic. It is hard, but we go on. Օրինակը որը սա հիմա արդեն իսկ պատասխանեց մեզի, որ այնինչ որ գրծած են ընել, երբ որ մեր կարողության ուժերը քիչ է, բայց թերմը գշանագեն գնել, այդպես կհասող յանքի մեջ, ես ոչ խրատ կուդամ, որ և ոչ ակարոզեմ, որովհետև ոչ կարոզիչ եմ, ոչ ախրատ դվող եմ, բարձավես ժուրնալիստ եմ, լայվ կոչ եմ, և կրակետ եմ, բայց գգարձեմ որպես հայ, իմ գարձիկս է չեմ ներցես մեկ քանիներ ասոր այս իմ սազիս հետ համամիդ են եմանավանդ Ռոզալինը որպես քաղաքական կետի վրա, որ ավելի գիտես հարցերը, որ շատ կարևոր է, որ մենք միշտ ամեն ինչ տեսնենք հույսով թեև ցավեր կանցնենք, սակայն եթե որ չեմ կարծե որ այս բանը օգտակար լա Արցախին, չեմ կարծե որ այս գիդը օգտակար լա Հայաստանին կամ Լիբանանին կամ Գիբրոսին, պիտի չի կարծենք, ոչ, պիտի գիտնանք որ պիտի շարունակենք, փոխանակ կարծելու որ չլար Ռոզալինին պես պիտի փորձենք ընել մեր անկարելին որ շարունակենք, մեկ ցայն գրնա մեկ սրդի տպնալ 100 ցան գրնա 100 սրդի տպնալ եւ գարցեմ որ մենք որ այս կամ ցավեր գտեվագոխենք կորգանցնենք որ թեև շատ մեծ է մեր ցավերը սակայն թեր գաբրինք եւ գմնանք եւ գշարնագենք կորաբրիլ ասիկա գնշանագե թե մենք որքան ունենք այդ խաղապարը որ թեև չեն կրնար գանխավեսել ապական բայց կոնե գրնանք գիտնալ որ ամեն մեր ուժերը գտնենք իշա Արցախի, գտնենք իշա Հայաստանի, գտնենք իշա ամեն հայու մեր գարելի եղած մեր գարելության սահմաններուն համար Փարև դիսայգուի մարգարետ Փարև Նատալի Արժանտինեն մեր հետնեն Արժանտին հելո դսե Ռոզալին Փարև Նարին Նատալի մենք քեզի սպասում ենք ես հիմա միտու մեր հետնենք մենք անշուշտ որ ես Clubhouse հետ կանք Անահիտ Սողոմոնյան հուսանք գնդրվիկ ուրեմն Անահիտ Սողոմոնյան Հայաստանեն գխոսի գոր Clubhouse-ն են օրեն եւ գսե քեզի հուսանք գնդրվիկ հարկելի Ռոզալին եւ գիրագանացնեք ձեր բոլոր ծրագրերը ողջույն Լիմասոլեն է Լիմասոլեն Անահիտ Լիմասոլեն է ինչու ես կարծի Clubhouse-ն հոնա Անահիտ կա Հայգուհի Մարկարյան, ներեցեք իմ սխալս է, որ սի Clubhouse-ը Հայաստանը սի ուրեմն լիմասոլ է, Սիմոն Կարագյողլյան, Վրեժ Մարդիրոսյան, Լարա Թավուկչյան, Andreas from Dallas, Texas, մեզի հետ է, Վարդան Գաբրիելյան, Հայգուհի Մարկարյան, Դիկրան Գիրագոսյան, Նարինե, Նատալի խոսենք ցեղասպանության ճանաչումը, ինչ կդա Հայաստանին, դուք համաշխարհային ճանաչում ունեք, ինչպես կարող եք նպաստել ցեղասպանության ճանաչմանը։ Այսօր նարին մենք ավելի կգետրոնանանք, ինչպես Ռոզալինին մտահոգությունը, ինչպես կրնանք իրեն պրոմոտ անել, որպեսզի ավելի առաջ տանենք, եւ չեմ ուզեր իմ point of view-ս տալ քաղաքական կետնի վրա, որ մեր ճանաչումը ցեղասպանության ինչպես կլա, որովհետեւ ադիգա իմ հետս կլա ինտերվյուն, բայց եթե պիտի հարցնենք Ռոզալինին Գիբրոսը արդեն իսկ ցեղասպանությունը ճանաչած է, չէ՞։ Այո։ I think ամեն մարդ այո, I mean որտեղ ցերգարան գոմը ոչ, այո։ Այո, ուրեմն անշուշտ որ ցեղասպանության մասին ավելի եկող մեր նյութերու մեջ կրնանք խոսիլ, նորեն կրնանք ունենալ հետերնից Ռոզալինը, բայց շատ հետաքրքրական գետ մենարին, որովհետև ասի մեր բոլորին ցավն է, որովհետև մեզի ճանաչումը ցեղասպանության, երբ որ գլա, այսօրվա այնինչ որ գբադահի գոր, ադալ Նագորնո Ղարաբաղ Արցախ որ 1021-ում որպես նվեր դրված է,
օդարի Ադրբեջանին Ժոզեֆ Ստալինի կողմէ այդ հարցն է գրնալուծիլ, որովհետև երբ որ փամը որ չի ճանաչվիր դարիներ եւ այդ դինայելի մեջ կմնանք, չեն կրնալ հաջորդին երթալ։ Եվ ադի մեր ցավն է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մեր հայերը բոլոր աշխարհի կողմեն մեզի միացած Ռոզալի այս հարցումները գուղեն գոր մեզի Կարեն, քեզի գսե Ռոզալի եւ ծրոշակներ գղրի Կարեն ուրգե մեզի հետես կուզեն գիտնալ ուրեմն որովհետեւ մենք ինքնին ցեղասպանության նյութը դարբեր քաղաքական մեծ գետ ունի որու վրա գրնանք գետրոնանալ Perelov անցեր որ այդ գեդին վրա խոսին բայց անշուշտ որ հաջորդ մեր ունեցած էպիզոդներում պիտի խոսենք որովհետև այդքան մեծ ցավն է այդքան խոր է եւ խրտին է որ պետք է լման էպիզոդը եւ անշուշտ լման մեր կյանք ադորետ գաբրինք սակայն շարունակենք հիմա մերնիցը անցնելով ուրիշներու որոնք մեր հետ եւ հարցումներ ունին սակայն չի մորցակ մենք այդ գեդը Ռազիկ Ավեդիսյան Հայգուի Մարկարյան Նունեն Ալբադյան Մարի Դիկրանյան Խաչիկ Արմենյան ասաուները գսեմ որ դեզի լուրգունամ գորոզալի թե աշխարհի բոլոր գոմերեն հիմա մեզիգը միանանգոր այբուբենի միջոցով քեզի թիդելու եւ Տանյա Օժուրյան Family support from all over the world քեզի գսեն Տանյա Օջուրյանը գճաշնաս Տանյային Այո cousin-ս է Cousin-ը Զարմիկն է ուրեմն Ռոզալինին ինչ կսես Տանյային Thank you Tanya for watching Tanyan she's my #1 supporter So thank you She's your #1 supporter and #2 supporter and without number supporters are all of us all Armenians Որտեղ մենք ամեն հայերուն կկաչալերենք իրենց ամեն եզրերով, իրենց ամեն նպատակագետերում մեջ, որտեղ ամեն հայ որ կբարձրանա, բոլոր հայությունը իր հետը կբարձրանա։ Չէ՞։ Ինչ կսես ադր մասի Ռոզալի։ Ես միշտ կսեմ որ շատ հբարդ եմ որ հայ եմ, որտեղ գսկամ որ միշտ I'm part of this huge family եւ շատ կսիրեմ որ մեկը միշին միշտ գոքնե եւ լավությունը գուզե Եվ միշտ հույն բարեկամներս գադակ կնեն, որ մենք կայսե Armenian lobbying պամը ունենք, որ ես մեկը միշին գոքն է և ուր որ երջաս աշխարի մեջը մեկը բիդի կտնաս, որ հոն է և I've also been at the games որ AGB-ուն գներ և միշտ ամփոչ աշխարեն հոն կհավաքվենք և I think չեմ գարձեր, որ ուրիշ աշխանը գներ Միջերից մեր գուսակցությունները, այսինքն որ բادرազմ պամը գլ ամեն իրար գմիանան, չէ։ Ես հիմա լիփանը անցյալ շաբաթ հետսյուրմ ունեի, ասի որ մեկ գուսակցություն, սա գուսակցություն ամեն ժողովուրդը գուսակցությունները, եկեղեցիները հաստատությունները իրար գմիանան եւ ցավի մեջ շատ հետաքրական գետ ունի, որ ամեն դեղ չեն գտներ աս մեկը։ Այո, Կարո Բալյան, Նատալի շատ գեղեցիկ հյուրունիկ վստահ ենք անշուշտ որ շատ քեղեցիկ է ուզեմ ասել որ կարող որ ինքը միան քեղեցիկ չէ իր արդակինով քեղեցիկ է իր մտքով իր ուսումով եւ իր նպատակերով որովհետեւ քեղեցկությունը մարնական վաղանցու գեգեսնտի ինչ որ հարկի է դեվական քեղեցկությունը է սրդի բայց ինքը շատ դարիներ ունի ունաստելու քեղեցիկ պիտի մնա որովհետեւ ամեն ցեու քեղեցիկ է մեր հյուրը միան մշակող քեղեցիկ է it's amazing քեղեցիկ եւ խելացի you're blessed Եվ գսե վստահ ենք Ռոզալինի արժանվույս կներկայացնի իր պաշտոնը եւ համագործակցության նոր եզրեր կփնտրվեն Հայաստանի Հանրապետության հետ։ Ուրեմն Հայաստանին քեզի գսե Կարեն Բալյանը, որ հուսա քեզի Կարո Բալյանը, որ բարեկներ եւ հույսով է որ տուն գհասնից աս գեդ աս տիրախին որ տուն ադորագաշխադիս, որ Թյուրին չի անշուշտ պարլամենտի մեջ մտել Գիբրոսի եւ գլաս անդամ եւ գոքնես Հայաստանին։ Մերսի շատ, այո։ Ուրեմն քեզի պիտի հարցնենք շարունակելու Մագին քեզի գսե good luck Մագի Սահակյան Մահդերեսյան good luck dearest Ռոզալի Գորգորյան գժաշնաս Գարձեմ չեմ like եթե դեսնամն է նգարը բայց Քեզի բրասիների Գեգոր Տանյան Մադլեն
Gabadian Jaburian is watching from Los Angeles. Քեզ հաջողություններ եւ ուժ Los Angeles-ին քրեցեք ուրդեղին խոսի կորմերեდა Անահիտ Սողոմոնյան 1975 թվականին Գիբրոսը ընդունեց հայոց ցեղասպանությունը հարկերի Նատալի շատ շնորհակալ ենք Անահիտ Աստվականին ինչ հրաշալի ընտանիք է հա այդ փոփենը ամեն ձև օգտեմ մեզի հայրեն բարմը գորդակ կշվարիկ մեր հետն են it's amazing մենք իսկապես գսկամ որ մեր այդ փոփենը we are blessed thank you so much Անահիտ Thank you, Vortavagana de Babazara, Yotanasuning Negaze. Shad, thank you. You're amazing. Ureman, Shadnagik Mer as Batmutuneta with Hosi Kichma, Ku Amar Nerutmasin. Yeshe for Menka Hosenko, Yev Hosetar, Kuzarvik Nerutmasin, Hedoi Menka Ansus for Shad Chihosetsan, Chiketronatsang, but yet a video hosting Ansma for Հայաստանի tours սպիրկահայության մեջ ունեցած է քաղաքական կետնի վրա եթե ոչ ամենաբարձրերեն, բայց ամենաբարձր power-ի գեդը ուժ ունեցած է, որ եղած է Գիբրոսի մեջ։ Ինչպես կրնան գադի քեզի գաբել եւ ով է այդ անձը։ Գուզես ես պատմեմ կամ դու պատմես, դու պատմես։ In Fergudes. Ինչ change որտուն գուզես։ Մենք դու ավելի լավ գիտնաս, ես անցամ չեմ ճանչնար։ Խոսին գիրմասին։ Ուրեմն Sorry, by the way, Hima, vorasir digim magin, of course, kidem, whatever Hima, I clicked for kidem, since I'm a kid, so sorry, Hima, I clicked vorasir for your family name, Sirnach Evedo, Chilaseti, her Macrisiana. So obviously, kidem, sorry. Well, to clarify, Magin say I'm Carla's mom, Rosalie Dir. Sorry. Okay, so I wanted to clarify that. Yet can't ku hartsumit. Vor ove as Marte vorgeseskor. So as Marte Marios Karoyanene vor amene parter dego unetade mer diaspora in metre. Yev, he's the president of DIBA. Yev DIBAN is the political party where, yes, I'm obviously running like on their behalf. Yev, Inka Ange Arad, Barzor background story mesem, amenun. So, Marios Karoyana, he was the president of a different party called Vigo from 2006 to 2013. Yev, from 2008 to 2011, he was the president of the parliament, Gibrosi Meche. Uremen amene parter de unetade. Yev, even per high Gibrosi Meche Ուրիշ հայ գիբրագան գողմեն չեմդած պոլիտիքսի մեջը իրմե առաջ ուրեմն շատ կարևոր բան էր մեզի համար եւ որ աս ամենը ռադ է եւ հբարդ ենք իրեն համար so ասեր ինքը որքան հբարդ է քեզմով Sorry Գուզենք որ դիգի մագին մեր հարկանքները եւ մեր բարևները եւ անշուշտ իր հարկերի անուսին որ երեսփոխանն է Վարդգես Մադեսյանը գներեք որ ես ագանչի իր պիսով գխոսեմ որ գարոին հետը եւ գփորձեմ որ չեթեր հոստեղը նայի եւ մեմնան օդիենսին հետը լալ եւ ռոզալինի հետը լալ so հարկանքները դիգի մագի եւ շատ շնորհակալ ենք ձեր քնահատակին եւ հբարդ ենք Քեզմով եւ քո ամուսինիդ անշուշտ հաջողություններով եւ հբարդ ենք որ բարոն Վարդգես Մադեսյանին բես անցեր պարլամենտի մեջ գժանշած բարոն Վարդգեսին անցամ Ռոզալի այո
Yes, Kidem Baron Vargas Machtesianin since I was born. So yes, Iren. Yes, Maganuno. I Gardem for the Machtesian to see like clearly Arat. Yeah, Machtesian. Machtesian. Yeah. I But the Urish Pamela said she I was like Pam like yeah. Yeah, Որովհետև ես չեմ գնան ամենավարյան գարտալ հոսպիտի բդի գնեմ եւ գարոնա գանից մեջ գուսեր գործո այդ բաճարով ուրեմն բարոն Վարդգես Մախտեսյանը եւ իր գինը Մագին Մախտեսյանը դիգինը գճանչնաս այո եւ շատ լավ մարդիկ եւ շատ լավ կորդ ռադե բարոն Վարդգես Մախտեսյանը եւ անոր համար նորեն հիմա representative հայերուն եւ ինչ որ mega uze mist hone ye chamga vor mega pamoni vor I think can cash pam mega chigar na seliren hamar so merci shad vor antablav mega uning vor men representative ne Artemis irens love digin magin այսօր մեր հետը լալը ցույց կտա բարոն Վարդգեսին քաղաքական կետնի վրա ունեցած ոչ թե միայն իր իմաստունը լալը խելացի լալը բայց միևնույն այն իր համեստությունը իր հայրենասիրությունը եւ ինչպես գողքին գիգենան ուրիշ հայերու որոնք պիտի ներգայանան եւ լան պարլամանին անդամը ասածոդամը բայց որ չգիտեր եթե չեմ սխալիր 2006-ն է որ ընդրված է եւ մինչեւ հիմա Dagavin մեր representative-ն է so շատ դարիներ Մեր հարկակները իմ անսական հարկակներս որպես Նատալի Ռեստոկյան եւ անշուշտ Այփուփենին գողմե եւ Ռոզալինա Արտենսավ եւ բոլոր թիմին Գարոին եւ Արազին Ամանավանդ եւ իմ գողմես կսենք որ միշտ թեբի վերելք բարոն Վարդգես եւ մենք ցեզ մովաբարդ ենք եւ անշուշտ ինչպես սա որ ամեն մարդու գոքնեք եւ վստահ ենք որ այս արաքելությունը որ ցեզի դրված է պիտի բահե ցեզի առողջ եւ երկար դարիներ թերձարայեք ոչ թե միայն Գիբրոսի այլ հայերում եւ նույնադեն ինչ է դարբերություն գարձես Ռոզալի որ թուն ուզեցիր քու քերի որ այս ես քաղաքական կետնի վրա այս մագարտակի վրա ասած եւ ունիս ուրիշ զարմիկներ բոլորը ճուզեցին քեզի պես իրենք քաղաքականության մեջ լալ sorry but love has come in sister you mean in family I said that because of your uncle you had a lot of other nephews and nieces but so does it mean that all of you wanted to go in political in politics or no. Gardem think over the Tidegor Marius Garoyana he's related to me so Gardem asked Master to think so Anor Hamar think yes missed I used to look up to him Yavinzi Meganer vor whatever men khabar kiran Hamar Yav missed Povening Yav missed hisem or amang hamor elections gar amenis irshurtsening even from the time where he has kanat sad paner missed hisem iren vor politics imaginer yes mean I guess kati iren vor guzem politics imaginer nal yav hartus in yesav are you sure you really want to do this Samin chu amar guzeskor matnal I think yes, you're effectively more number. We were at a wedding. Yeah, I was a teenager. Harsaniki, What? It shows how authentic you are. It shows how passionate you are. Adiga, this is the name of Vorkantun. I think Serdapur bars. Ati marti ati kuzen որովհետեւ ոյ մի կակետ որ գենա փարսը փրուրին վրա ցիրկի կշարժի մարդիկ չեն սիրադոր մարդիկ կշերեն բարձ որովհետեւ մարդոցը մեգն է at կակետը Գեյսեմ որ so we were garden dafen choice տարեգանի անան պամը եդավը սավինձի քեզի գտի դեմ որ
Asajerin. Yes, I'm more intriguing it together. Like as in ganem gorvor ir attention aradem yev getidever in the whatever sabor Facebook met fine the server the kare yev missed us passionate gome var sikedi mist gahane te bitur yev gardem inka identify arader astana inka adigan gadazir pomecha ayo so yev vor yes kati kzanehin daregani se besiren Gudem politiki mesela gardem meten galle gıcıptar var okay kidey var bilisirir pay tartut in this are you sure of being in politics shot paner I think it's a risk I think your private life is gone memar kezi amar astagan yanket gapovici uremen bard guzergor to confirm vorase vor gudem gorunem I think it's hasta de la vista halla voriska bide guzes por hima mega ornak narini garcem grets narini gamgaro garcem club house mor sav rozalin shat kiritsi amustatsadze ima teknazoner gukan gorkezi ulema nach inki teknazi garcan şimdi diliçki badaskhani kezi gitsken badaskhani rozali merci amustatsadze rozalin yes garcem mor daravin بس دیگه مرام مستنم Kides az jbidet yes ayevas ammer arda haydutiyunat kides imser diskone chem ki derinch kesen yetser garzik na guzek anshush polord vormeretek iskabes vorkan tsiskuda vor ir imastutian ir ashkhadanki mech vorkan barze ye barzutenen ku kat ir angertsevov inzikën në virelu as ka kagan ketni vera vorbes arakelutjun je boçte tsemo vorgarena ir traumaduni meç trauma viltsnem iskabes ajbi vor sirin zadigagse im garzikse je vimus katsumse je betke antoparoyanin arsing vor devinka deceptionologic seçim der shidak movementleri genem organ voç orde bestavratona gtide gormezi ինչ կսես անտո ճիշտ է ժբիդա այդպես է չեմ գիտեր անտոպարոյան by the way անտոպարոյանը մեր հետ եղավ ասկի առաջ եւ շատ amazingly գրնա գիտնալ ու խոսի եւ ոչ բադի language գիտե հադրամար վստահ եմ որ հիմա փամուկ դիկրե հարցումը մինչեւ քրե եթե մեզի միանա շատ ուրախ կլանք եւ ասե իր գարձիկը որ ajbide vorkan angelsutun եւ vorkan barzutun gitsem միևնույն adեն քաղաքական կետնի վրա ասկան վստահ աշխատասեր երդասարդ քեղեցիկ Եվգին որքան ուղղարձես քեզ գոքնե քո արդակինը Եվգին լալ գոքնե կամ գվնասե աղջիկ ես եւ քեղեցիկ ես եւ երդասարդ ես քեզ համար վտանգ է կամ լավ կրեդիտ է ես կգարդեմ որ մեր parlamenti մեջ գիբրոսին համար պիտի խոսիմ որ we're underrepresented ammentevov inch for underrepresented inch selafila vor minak 22 dogos gniga parlamenti mecha vorkan 22 եւ by the way that's no uter paitedo yelan garkma members of parliament yev gnitrin so verkanat percentage anyway yes, I think it's ridiculous. I think how is this even representing society? Darika arnesne mega chiga vor kasaneru metene. Sorry. Yerdasart ujerchigan. You don't have a lot. Women who are young and they are in the parliament. I think yerdasar vor yerdasar den sagan parlamenti mej derunin chiga. High gam good high tuning at the moment high chiga except Baron Marquez Maftesiana vor representative ne higher un. Pamene vor yes video day aveli higher desnam vor matnan politics in metro aveli integraten in society vordev yes kardem vor shad karevore higher ամեն աշխարհի մեջ որ եթե ավելի խառնվին է politics-ի մեջ թե ավելի զորավոր պիտի լանք մենք like իբր diaspora or non diaspora I think որպես speaking Հայաստան այո
Եվ ավելի լավ negotiating partner-անք մեր հարցերուն համար, որովհետև եթե մաքսիմումի ամենգոմ կարենանք փանակցությունները նել ուրիշներու հետ։ Այդ փարուգզեմ որ սեր խոսած ասած մեջես սանք եկավ դեսեմ քեզի։ I love you. You are amazing, Iscaves. Thank you. And I'm so proud of you. Magi Sahakyan Mahadesyan. Nasıl kezi? Ciddi senin maganına. Hayove. Thank you so much. Mega şaşıragarik Magi ku azavutyanat ku knahadankit yev lalov askan humble. Humility is շատ դժվար է, բայց շատ քեղեցիկ եւ ազնվության իսկամես։ Եթե մեկը ազնիվ լագարձեմ որ գահաճողի իր նպատակներում մեջ։ Ուրը Գասիա Թոմփսոն Los Angeles-ին hello գսեկեզի Գասիա Թոմփսոն գուզեմ ասել որ հայ է եւ Los Angeles-ին է hello Գասիա Անտո Պարոյան Փարևներ բոլորի 100% ճիշտ օ Անտո դերնից եմա body language-ը շատ պետք է ունենք Փարև Անտո հուսամ լավ ես Փարի եկար Երետնա Անտոն հիմա եթե պիտի խոսենք Եթե գփորձի հայ գինը գուզե որ ասենք բարձրանալ, okay? Գիբրոսի մեջ պարլամենտին մեջ ավելի դեղ ունենա։ Գարձես որ թե Գիբրոսը open mind է, modern գտեսնենք, այսինքն թե at չեմ ուզել ասել փախում I don't want to say grieve, բայց at մրցումը գա թեր որ no, գինես քիչմը գոմ գեցիր, աղջիկես գեցիր գոմը, male and female gender-ի աս գրիվը փախումը գա, ադիգա որտեղ գծեցնե, որտեղ որ թիվերը սիրինձի պարլամենտի մեջ, գամ գիները գամ աղջիկները ուսանած չեն enough եւ չեն համարցագիր, որ մեկն է, մեկ հատ բանը դիտեմ, երկու բանս է, երբ որ Էրիկ Մարտ եւ Գնիկ դուրս գելան for dinner, usually գնիկները մեկ կողմ գնստին, մարդերը մյուս կողմ գնստին։ Եվ ասած գնիկները մեկ կողմ գնստին ցեղանին եւ մարդերը մյուս կողմը։ Եվ այս բանը ես նկատած եմ եւ ես գարդեի որ նորմալ է այս բանը, երբ որ բզի եի։ Հետո որ սկսա մեծնալ, սկսա գմնդադի որ որովհետև գնիկներուն են գուդեն որ խոցիլ եւ մարդիկը մարդոց հետ եւ կցանտրանան որ գնիկներուն ինչու ասանք կնստին որ Այսինքն ես ոչ բայց իբր բզդի ասանքն ասանք կմնդադի որ ինչու միշտ գնիկները մեկ կողմ նստած են եւ մարդիկը մյուս կողմը նստած են Եվ միշտ ասանք բաներ այսինքն it was a taboo որ ես մեկ Էրիկ Մարտումը կողմը նստի եւ գնիկ Միշտ յետամ ասանը եւ ինչ կնեի Միշտ հիմա երբ որ գելան քուր բարեկամներուց հետ եւ դվային եւ աղջիկ naturally միշտ գոնը դάχան գոնգարնեն եւ միշտ կփարգանամ ելամ մեկ բիզնեսիկ մեկ Էրիկ Մարտ մեկ գնիկ մեկ Էրիկ Մարտ մեկ գնիկ but then ասպանը it's like ridiculous Adică usually ես adică այսինքն դաջգական գրոնքի երբ որ պատկանող մերելները կպատահի ադիգա եղած է եւ այդ խնդիրը ամուսից հետ եղավ որովհետեւ քացինք որ դաջիկը դանդիկ ուղա պիտի իր մերերին քացին իրենց Էրիկ Մարտիկը ունեն ինքը դες կան որ սիկ հոնքնա գզեմ սիկուր ցուն կերտես որ հոնքնա իքի չքեր քրիստոնյա է ադի իրենց ավանտությունն է բայց չեմ գիտեր ինչու մեր մեջ ադիգա եղած է շատ հետաքրական գետ մնե քեզի կարասը որ Անտրիաս Էդի Հիդոյան If the Armenian community help you with the election, it will not anyway interfere with Mr. Mahdessian re-electing, right? But so Baron Vargas Mahdessian darbեր position mauni parlamentin metre. So he's the representative of the Armenians. Yes, it's Namgor from Ziba's side, which is a Greek Cypriot party. Yev I think in Hayem had Gibragan Gomen did Namgor what I think people who vote for me Atorin Chivanasing, Aming Omen Hayunan, Gibrosi Mich Hayunan, Hagagan Atorin Vera Hayunan, Gibrosi Gibragan Atorin Vera Hay, So Yergud Arper positions and so Yergud Arper, I think Ambor Baron Vargas Mahdessianin
re-elect կնե, երբեք գապ չունի, եթե re-elect կնե Ռոզալինի, որտեղ Ռոզալինը ուրիշ աթորի վրա գիչտե որ, աթորի վրա she's running for another election, որ գապ չունի, ընդհանրակը երկու ուժ կունենանք, մեկը գիբրական ուժ, բայց հայ է, մեկը հայկական գիբրական ուժ, որ նորեն հայ է, բայց հայերը գշատնան։ Հետաքրքրական է, հա, խելացի քայլ է ասիկա շատ։ Ոսոր գծուց քեզի։ Դբրոցը Իսկ գարզա մանակ ծնած ես տուն, կակետ ծնած ես, it's in your blood, what do you say? Anto Paryan said, best of luck Rosalie Gorgorian, and you are the voice of not only the youth of all Cypriots, but all Cypriots together, bravo. Narin Galechian, Rosalie Kegetskuի եք, դուք ամուսնացած եք, արդյոք կարևոր է որ ամուսինը հայ լինի։ Narin Առաջին որ ամուսնացած եմ։ Հայգուհի Մարկարյան, գշնորհավորեմ Ռոզալինին համեստության եւ հայրենասիրության համար, ասված բոլոր փապակները լի ընե, հբարդ ենք իրմով, սիրդեր։ Merci շատ։ Հայգուհի Մարկարյան, ուղեկի խոսիս, ուզեք դար որ մեկ երբեն, գժաշտասիրեն։ Ինչ հաջելի է, չէ, որ մարդիկ ինչպես, գսկաս ինչպես connect կլան էդերնից, amazing, they're amazing, այգուպենա, amazing, խենտանալիք է մեր family-ին։ As you can say, we are family. Ուրեմն երբ որ խոսենք ասենք let's say մտածենք որ այսօր մեկ կոնտնենք մեր շատ Parliament որ president եղած էր 2008-ին արդեն չէ Մարիոս Կարոյան ինչպես որ ասենք քերիտ Մորեղբայրդ եւ լիդերը եղած է party 2006-2013 սխալեցի թվականը Sorry Մորեղբայրը չէ it's first cousin the մամայից հետ Զարմիգը Kerry says okay եւ he created his own Democratic Alliance Party right As բոլոր բաները ունենալով կյանքիդ մեջը հիմա let's say think you're running or you are already running Եվ գործընծուցիր, Ռոզալինը գործընծուց, we're gonna talk worst case scenario, ամենա պամը որ բոլորս չենք ուզեն, ասենք թե այդ մեկը բադահեցավ, ինչ պինես Ռոզալի? Yes, anyway politics-ի մեջը վիդի մնամ, որովհետև Աս պատասխաները սպասե Եգոր Continue First of all, I'm in the governing committee, as I said. I'm anyway involved in different ways. So governing committee of the political party. So Chat Paner, I think we're naturally involved in the party. Yes. I think two party matches for Artenis Octagar de las Cocagan Ketnivra. Ayo. Yes, I'm the point of contact between the party in Cyprus. We have all the party where it's in the European Parliament. Where Loren gets Parliament, European Parliament in Parliament. Ayo. Yes, Iran said Kohosim. Yev Inchorbet Kuning Menk. Yev Robagan Gormen Hedis Kohosim. Yev hopefully at some point Brussels Abet Bilavor Tam. Ուրեմն անգողմեն արդեն I'm involved. Եվ այսինքն հայկական գոմեն Armenian National Committee մեջնեմ, բայց I also want to say որ հայկական պոլիտիկի մեջը դեղ չեմ արած, ես գիտեմ որ ամեն հայերը հայ են եւ ով որ ինչպես որ գրնամ վիդեոքնեմ եւ I was asked to join. I think they're doing an amazing job. So, anor hamar mendazem meche. Մենք շատ վստահ ենք, որ պիտի շարունակես, որտեղ արդեն մեջ ես just for-ը եւ գշարունակես որ այս գործը որ քաղաքական կետնի վրա բզիկ տարիքից ուսումովդ, կուգամկովդ, քերիսկությամբ եւ նամանավանդ որ ավելի դժվար է որտեղ գինես just for-ը սիր Այսինքն մարդիկ կրեդիտ կգարձեն եւ ադիգա կրեդիտ չէ։ Փամը բիդեսեմ, որ այսինքն մեկը մեկը մդադրած է, բայց
Շատ մարդիկ ինձի like they've sent me friend request կամ message կրեն եւ սա անգամ չեմ գիտեր եթե հետս կխոսին որովհետեւ դարբեր agenda ունին իրենց խելքի մեջ եւ it's not a nice feeling գնի գամը համար եւ պետք է գնա ասփանը որովհետեւ մեկ աղջիկամը գտեսան եւ մարդիկ they find it as an opportunity որ okay հետը մի խոսիմ եւ BSM որ դեսնվինք եւ whatever եւ չես գիտեր որ եթե political բաներու համար գուզե որ հետը դիգական գամաստան եւ it's uncomfortable որովհետեւ եթե մարդը լայն է as դերի մեջ չպիտի լայ այո I think Eric Mart Այրմար ուրեմն գարդեմ որ դժվար է եւ պետք է ասանք իբր like it's not a nice feeling եւ I think մինագը հիմա չեմ գնար երթամ I don't know in like a village for example from Megum չեմ գիտեր եւ ասփանը պետք է գարենայի երթամ եւ չվախնամ որ երթամ որ Wow Պետք է վախնաս ինչ կնենք ասբարակային ամուր քեզի մեսեջ կգե պետք է Անտո Փարոյանի գրգես Անտո Փարոյանը գնայի գտիդե գնայի թե սուդե գամ ոչ Եթե իսկապես օգնել կուսե որ գամ ոչ Որտե սուդե կփրդե մարդուց Ուրեմն քեզի հայգուհին գսե թե ասի ուգե գխոսի մերը հայգուհին որ քեզի աղոտեր գրգե գորի քաչալերանքը գսե լիփանան զնացեն բայց 45 տարի Արժանտին եմ Գաբրիմ Քեզի երկար կյանք կմաղթենք եւ առողջ կյանք հայգուհի եւ շնորհակալ ենք որ մեզի միացած է Արժանտինեն մերեդը ուրգե ունենք հիմա ամերիկային մեզի միացած են Գիբրոսեն Արժանտինեն ամերիկային Լոս Անջելեսեն Հայաստանեն եթե բիդեսենք որ Սպիրկի մեջ դու սպիրկ ծնած ես եւ սպիրկ աբրած ես չէ Հայաստան չես ծնած այո Այն ինչ որ գբադահի կյանքիդ մեջը առաջին անգամ որպես ինչ ամենասրդիդ հարազատ եւ մոդիկ կսկաս հայությունը կամ Գիբրոսը կամ հավասար կքալեն ասանք սրդիդ մեջը միասին կողքովի Ես միշտ կսեմ որ գսեմ ինչ եմ միշտ կսեմ հայ եմ եւ հետո կսեմ հայ եմ Գիբրոսեն so like Ուզավազապ շատ դքեր չելեր որ կամերային ցայնի Բայց որովհետև անանք գսկամ այսինչ չեմ ուզեր երբեք մորնամ որ հայ եմ ոչալ զավակներուս or like I always want to keep it որովհետև I think we don't have a place to go back to դերեն որ մեր շունիկ դեր մի երթալու I think գրնանք Հայաստան եթալ բայց I think իմ great grandparents ներս մեր հայրերը որ չարթված են գիլիգյոն մեջ ադողերը չունինք այո բայց քոնը Հայաստան ունինք ադիկա պետք է բայենք ունի այո պատասխանո exactly so I think միշտ մեր մեջն է որ okay որ երթանք պետք է միշտ հիշենք որ հայ ենք բայց ասելով ես I also think որ պետք է to integrate in whatever society we're in. Եթե դեռ մեկ երթանք որ այո հայությունը հիշենք, բայց մինակ հայերուն մեջ մինակ չմնանք, այսինքն պետք է միշներուն հետալ սկանք որ գրնանք պատկանիլ. Այսինքն հիմա ես որ for example I'm a candidate չեմ գրնար չսկան հույն բարեկամներս գիբրացի որ ասիգա հայ է Պետք է ասկան որ գիբրասիալ եմ, որտեվ եմ եւ շատ կարևոր է, որովհետեւ շատեր եկած են հարցուցած են ինձի, բայց դուք representative ունիք հայերու համար, ինչու թուն you're running for the Greek side։ Եվ գնամ եւ I'm just wondering եթե I think ինչու գահարցնեք որ ինձի ասարցումը աս մարդը, որովհետեւ կարելի է մենք չենք գրած շատ բաներ որ հայք մեզի հաշվեն Բայց մենք պիտի գործենք մինչև իսկ եթե մեզի հայ ասեն միան նորեն մենք մտնենք եւ ունենանք ոչ թե դիրանանք մենք բարի ասկենք չենք դիրանալ փամը որ մեզ չի պատկանի լանք բաժինը այդ երկրին որում մեջ ծնած եմ մեծած եմ չէ եւ դարձեմ աղվոր ասկենք շատ իսկապես ես շատ գսիրեմ մեզի աղվոր չասար զրույցը To just sit busy. How cannot someone not love Armenians? I mean,
It's irresistible. We're amazing people. Geen tangari çoğuvurt ekmek. Ete gırvinga, irar pettenga, irar sirenga, irar gare borçi. Hayır ki siren. Ete zikse ama bas avusine tarihçe kese mınasuni yes. His honor army siren hay mı gırdacım. Ve de hayır hiç aveli ki siren. Kides Шалчате да краган е пор сирвор чески дервор vor gider vor atkan kiçe gibrosi meç mengasike gigarzek vor miyan gbadahi islamagan dajgagan fanatik yergirderu meç azima gedesa vor nini gbadahi vor gibrosi meç vor atkan kiçe parlamenti meçe garden vor vorov hedev turkerun hed gabrenge we are where we are vor dev I think kiçme yedenk inchpes vor gmedadenk yev Gardem astăvadenc aske. Vorkanov gărnas, inchpes kıskas. Orada kesekte himasir aspara Türkiye'nin asangel megan kamen. Or mehi gărnas adere gam or yes ein Türk vor gentuni genocide. Ksem it's okay, fine. Pas ihma vor sir garzes koray sigen ku garzku ter hunagan gibrosa astăvadze Türkagan at batmutenen. Çe minçe vaysor at sevov. Çe kiçma. Yepor mekbezik me tebrotskerta. Gësorvi parme vor hayrenov gëtarpmanvi vor yerpek çibidi mornam. Okay. Yetemek bezdigimas yerpek çibidi mornam gësorvetsineskor payçesorvetsineskor to forgive and move on. Yev gësorvetsineskor vor as pana meçet bahes yev ades turkerun vor as gësorvetsinen tebrotskerumet vor adenk turkerun. Չեմ գարձեր, որ բիդի գրնան անբզդիկները, եթե մինակնին չի մդաձեն և ավելի open-minded լան, միշտ բիդի ադեն թուրքերուն և երբեք կամը չի բիդի լուծվի. So yes, գարձեմ, որ it comes from education. I think բզդիկ ադեն են գսկսի ասիկա. Եվ նույն պաննը թրկական գոմը գլագոր, by the way, անոր համար շատ Turker vor Gibra Turker as mentality. Turker, çem na gures connection ero. Yes, actually darnak. Okay. Շատ cute. Ուրեմն պետք է փոխվի. I think ինչպես որ I think of course պիտի հիշենք ինչ եղած է. Ինչպես որ պետք է ընդունինգա. Իրենք պետք է ընդունինք եւ İrek metketuni, men gecetuni, girek metketuni. Mer gomen ayo, I think haygagan genocide-in hamar ayo vorchen entunats, but mer, I think yepor mer gusem gor gibragan gomen. Եթե եզի հարցնեմ խրադը, մեկ հատ նախտասում որ ամենագարևոր անցքյանքի մեջ որի մակահաղականության մեջ մտածես, ասեք նախատասումը որ միշտ ադի քեզի կօգնե։ Ինչ է այդ նախատասումը որ միտքիդ մեջ միշտ կգրտնես, ոչ բարձրացան, որ ադիգա քեզի ուժ կդա ամեն անգամ որ արկերքի մարչև գտնվես։ Գանը կամ որ կորզածես, ասի այդ տեխնիկը մեզի։ Մեկի չի կա միան ես երբ տունենք եւ գործեմ որ I'm bringing a cheering ambience because it doesn't mean that we're not talking about something important. It just means that we are bringing the positive vibe in a way that it will be like a lot of beautiful, colorful aura around us. So. Like consider guests again. So obviously, I want to take it to the maximum. So or okay, you put yourself out there and just play the role until you get used to it. You said it all, Ima. Անահիտ Սողոմոնյան Ռոզալի արդյոք այցելած եք Հայաստան եւ շատ լավ գխոսեք հայերեն արդյոք հայկական դպրոց հաճախել եք So հայկական վարժարան կացադեմ like primary school Գարձեմ 12 տարեկանեն չեմ սորված հայերենը so ինչ որ գիտեմ 12 տարեկանեն ես քիչ շարունակած սորված Այո Մինչև 12 տարեկան սորված ես Այո, որովհետև հետո անգլիական դպրոց կացած եմ Այփուփենի գիտես Այո Դա բերետ ես արդեն այփուփենի վրա չէ
Pait, I think in Duna mis Thailand khosing. Darpere pait Duna khosis yev like aveli business hiring khosis shad yergu darper paneren. So Արտենի սստակ է որ հոգից եւ քու կորցկերդ եւ քու հայրենասիրությունդ որքան բարձր գորտկա կորցկերովդ եւ քու միտքերովդ մենք իսկապես կդեսնենք այստեղ Էդա Բարսումյան Փարևներ գսեկի Ֆլորիդայեն եւ Սևան Պետրոսյան hi from Toronto Canada hello and Uninkos Aras Tavityan Kochunyan lovely Miss Rosalie as an Armenian woman what are your thoughts about the work of ladies of the Armenian Relief Society HOM Home Cyprus Source chapter ինչ է գսել կարծիքդ Արազը Արազը ինչ է իրենց կորձի մասին Yes, Kadam were love chords gnem, but I'm not part of it, so Chamkider Inchen Meti like how they work. That's why you're gonna succeed, you know, because it's very hard. Chatashvare kakedellal, but Angirzorin, ese vor asi chemkider, but ammin kesalam mini chemkider. What kidem vor gahom? Kidem in yes, met them. So Chamkider and agenda like Tursen, okay. Tursen ich desnes irens. Tursen the love it's a good I think an company. You've bet kuning aveli asan compare for you know to motivate women for paneronen you've I think negative pamachuni meselik so Chamkider մենք քեզ շատ հաջողություն կմաղթենք եւ գիտենք որ ասիգա սկիզբն է թեր եւ ունին աստեղը Andreas Edi Hindoyan գսե որ I hope we will have 2 Armenians elected եւ գսե որ արդեն խոսեցանք սա որ գահարցե որ election-ին համար ուրեմն գուզենք նորեն հաստատել այս կետը եւ շնորհակալություն հատել շատ եւ հարկանքներս դիգին Մագի Մահջեջյանին որ մեր հետն է եւ գկաչալերի եւ գողքին է մեր հայ երդասարտուհին որ քաղաքականության մեջ է որ եթե elect-նեք Վարոն Վարդկեսը ովև մեկցեվով չի վնասի Ռոզալինին կամ դե Ռոզալինին ընդհանրակը երկու ուժերը երկու կնալ Իրար թեմչեն ամեն մեկը մեկ կողմ է սխալգուսեմ որ իսե քաղաքականություն երկրի is I know how to talk about the conversation as a journalist I don't know the details but all I know որ երկու ուժ ունենանք փոխանակ մեկ ուժ ունենալու որտեղ իրար թեմչեն ամեն մեկը դարբեր աթոր է սխալսի Ռոզալի What you've shot love I think in relationship ունենք եւ իրեն Իբր մենտոր ագդեսնամ, so Ես մենտոր գդեսնես, բարոն Վարդկես Մահջեջյանին։ Համը գուզեսել բարոն Վարդկես Մահջեջյանին այս մեր սկրինեն, ուղել խոսքը իրեն, այսեր որ քեզի լավ մենտոր իրենս է։ Yes, դեմ եմ որ մեսի շատ որ like he's available for me հոնյա եւ ինչ որ ուզադեմ խոսիլ հետ միշտ հոնե եւ I think yes, I think Gaharke Miren, you have Saze Myren, or Irme Guzem Sorville. I mean, honestly, great job for also making us proud. Vormezi, he represents us in the parliament. Amen. Urish mega Bormuses, thank you, sir. Amen. Ungulem, thank you, sir, for Hosen. Yev vor iren zamanagen garning kor yev gtideng vor inji yev inji amar mudeng vor sorvil yev merci shat for all the support asiga mek uzmene inji hamar vor skam vor martikan vor they believe in me and sometimes when I don't believe in me kidem vor urishner they believe in me so it's a reminder I am sure, Adiga, you are humble. That's why you're saying. Of course, you believe in yourself. Otherwise, you wouldn't be in politics. But you are amazing. To wrap it up, before we wrap up I saw Ber Haidakira Pagelnes
առաջ կուզես ով մեկ խոսքսել մեր բոլոր թիդողներում, որոնք մեզի գտին Հայաստանեն, Արցախեն, Սփյուռքեն։ Yes, բայց կուզեմ ասել որ wherever we are in the world to continue urboreng աշխարհի մեջ շարունակենք որ միասին Անգլերեն feel more comfortable saying in English. No, it's okay. Որ ուժ ունենանք ամեն աշխարհի մեջ եւ կարծեմ որ չափ գոքնենք մեկը մյուսին ավելի ուժ պիտի ունենան ավելի հայեր բաներն էլ որ գարլե ուժը չունեին ունել կամ գվախնային ունել եւ շատ այսինքն ուրիշներ ասփանը գնահանցին հայերուն համար որ ասանք մոդենք եւ կարծեմ որ պետք է մոդ մնանք ուրեմն I just hope որ իմ եթե օրմը զավակույնն նույն բանը ըսկան եւ չի ասփանը չի ավրվի Ուզեմ ասել շատ աղվոր նամակ մի եկավ ամեն նամակներ աղվոր է բայց դեր գուկագոր նամակները մեսեջները գուկագոր գրեն որ մեր այդպենի ընտանիք եւ հիմա Clubhouse-ին ալ եկան հայերը so շատ նագոր so Կարողլանյան Eluiza Dear Rosalie, as an Armenian Cypriot, we are proud to have such a dynamic, beautiful girl running in a party. Wishing you good luck. Thank you very much. Merci, Shad. Teresa Torjman, I love the fact that she wants to learn and keep on learning. That's awesome. Yes, because yet politicians if choose for will avail politician challas. Exactly. Exactly. Եթե ոչ մեկ բանի մեջ են եւ չեն գուզեր ստորվիր հոնգը մնան գարտեն. Politics or not politics. Գեցեմա սիգա որտեվ եթե you're at the end of your political career so չմեր like I don't know քանի տարեկան ես եւ հոգնեցար. Նորեն պետք է սերվիս որտեվ նոր մարդիկ մտածեն եւ ուրիշ բաներ գուզեն գոր եւ ուրիշ audience ունիս որտեվ անմարտիկը որ բեբեկ էին հիմա like կարելի 30 տարեկան եղած so իրենք են որ բիդի ուզեն I think եթե մնացած ես հին մտածելակերպ այո you're gonna be irrelevant so անոր համար ինքը ասե ամեն ինչի մեջ կյանքի մեջ ուժը վայնե որ մենք ամեն ինչ գիտենք ամեն ինչ մեջ part ինչի ցելե politician you're representing people չէ so եթե you're not representing people correctly then Ես կերնար ներկայացնել ցայնը ժողովրդին ներկա եւ գիտնալ անցյալը ասել որ անիմաստ է հոնլալը it's also important for գիտնալ like historically in Shahade որ նույն սխալները չլան կամ որ գիտնալ որ ասանը եղած է so հիմա ասանք պետք է նեմ ամեն ինչ կարևոր է Շատ ավոր էր աս analyzation-ը, միգնապահությունը շատ հետաքրական էր, և գուզեմ սեր Սևաննա Պետրոսյանը կեզի կսե good luck Ռոզալի, ինչ ավոր իրան է աս ամենքս գարենակ կեզից այն դալուրիշ և ես ականադային ուդամ կեզից այն, շատ շնորհակալ են կեզի, գուզես պամը anything else you want to say? Yes, շատ շնորհակալ եմ Նաթարի, I also love you. Thank you, I love you too. Your energy is amazing. Եվ գարձեմ երբեք ասան հանքից չմս կացած որ interview գնե որ մեկը ինձի so գարձեմ it's a gift. Եվ again merci շատ այփուփենին եւ ամեն խումբին այփուփենին եւ especially Գարոյև Արազին որ ինձի աստ opportunity դրված է եւ I mean, I'm a very approachable person, so over I'm free. I don't mind. I love meeting new people. I mean, thank you for all the support. Βασիկն միջերս եթե չի չլա այս անգամ parlamentatorը դու միշտ հայերուն պատրաստ ես Գիբրոսի մեջ օգնելու so they can contact you. Yeah. All right. Ասիկա շատ կարևոր է, որովհետև հիմա գմենա մարդի սկոր եւ լեցու մրցակիցներ գա, բայց միշտ ունես եւ պիտի մնաս եւ վստահ ենք, ալոր գասկացունենք։ Ես շատ շնորհակալ եմ աս քնահանդանքին, վստահ եմ որ դու դա մեզի համար
հբարդություն ես, մեզի համար credit ես, եւ պետք է հանգստելաս, որտեղ it's Armenian Coffee with Natalie, I think, and մենք ոչ թեև մենք գհիշենք պատմութենեն թեմքեր, գխոսիկ կդեր, բայց կարևորը մենք ոչ հուզված կգանք շատ եւ ոչ շատ անգիրտ կամ հաստարակ ծավով բարձրապես կներկայացնենք ժողովրդի ցայնը, որովհետեւ մենք ժողովրդին բաժին մնենք եւ ամեն մարդ որ մեր հետն է family մեր ընտանիքն է այփուպեն, հա եւ ադոր համար գսեմ թե բարձ բայց ուրախ եւ հանգիստ Ռոզալի Անդրեաս Էդի հինդոյան գսե որ Ռոզալի see you at the church on Palm Sunday Դեսար արդեն իսկ մարդիկ հարցուց գրնամ ու իլացնել կեզի հիմա արդեն իսկ պատրաստ են կեզի եկեղեցին տեսնելու գրնակ երթալ եկեղեցի COVID-ի BDSM Calgary for Easter ուրեմն գուսամ Փարի սադիկներ բոլորին եւ բիդի չսեմ կեզի հաջողություն բիդի սեմ ավելի հաջողություն which is simply good luck with the same better than the best of luck because it's not about luck it's what you do in life ես չեմ հավատար փախտ ես կհավատամ երբ որ տիպված ու կա ցանկի մեջը տիպված դեր accident and you grab it as a chance երբ որ ադիգա գբրնես եւ գշարունակես ադե փախտ չի կա մարդյունի չի աստի ցանկի մեջ ու եք բանի հբարդիկ ես մով Ռոզալի Գորգորյան հբարդիկ որ մեզ մեկն ես մեր ցայնն ես եւ շատ շնորհակալ ենք որ մեր հետն ես եւ շատ ուրախ ենք քեզմով մնացիր love մնացիր այսպես vitally inspiration as a center of inspiration especially for women not only Armenian women all women in Cyprus go girl you go girl ayo harkan tes anshusht polor airmartots satsanov gsenga diga storaget go girl go yet gsenga diga yev usank gdestevink urish modoren urish nor hartsazrusnerov parior kezi parierego mer polorin ser polorin որ գցեք մեզի այփուպենեն մերետներ Ռոզալի Գորգորյանը եղեք լավ մնացեք առողջ ուրախ հայ եւ ազնիվ կփորձենք որ գրնանք ազնիվ լալ բայց ամենակարևորը շնորհակալություն հայտնենք ձեր բոլորին որ մեզի միացած էիք thank you so much այփերի բոլոր թիմին նամանավանդ առազի եւ գարոին որ մեր հետ են thank you so much եւ thank you Ռոզալի եւ բոլոր քու թիմիդ որ քեզի հետն են եւ քեզի կաշարեն ընտանիքիդ գուզեմ ասել որ ասիգա քու ջամփուտ գեսը չէ շատ ջամփաներ շատ ուղիներ ունիս եւ քեզի գմախտենք որ լաս միշտ Ռոզալի Գորգորյանը այս սայնով այս հոգիով այս սրդով որ այսօր ներկայացար այփուպենի սկրինի վրա մնաս նույնը տարիներու հաջողություններու Փարցուկները հասնելետ յետ մնաս նույնը, որովհետև համեսություն եւ ազնվությունն է, որ քեզի հրած է այս Ռոզալին, որ այսօր մենք կտեսնենք եւ վստահ եմ հասկացություն եմ, որ դու ադիգա պիտի մնաս. You're incredible and you're amazing and we're so proud of you. Thank you so much once again. Yes, Natalie Restokyanն եմ, մեր հետն էիք Armenian Coffee with Natalie. Այփուպենի վրա չմոռնաք քալ շաբաթ օրը նույն ժամով ունենք շատ Հետաքրական ուրիշ հյուրամեն մեր հյուրերը հետաքրական են, ամեն մեր հյուրերը հրաշալի են եւ ամենքը դուք հրաշալի եք, մի մոռնաք լալ մեր հետը որպեսզի ցիդեք եւ մեր հետը լակ լայվ չաթով բարի օր բոլորիդ, բարի երեկո, բարի գեսոր որ գտնվիք, ես ես շատ կսիրեմ այփուպենի գոմեն մնացեք բարով եւ bye bye իմ գոմես. Bye, thank you very much.